Ինչպես գիտեք, աղավնուրն ենք։ Փորձեմ հաճույք ներկայացնել իրավիճակը։ Երեկև այսօր բավականին շատ ապատեղեկատվություն տարածվեց, առայն որ աղավնուն համատարածակում են եւ աղավնուրյում համատարած թալան է։ Ամենայն պատասխանատվությամբ ձեզ տեղեկացնեմ, որ աղավնուն մինչև այսօր գետ մեկ ընտանիք չի լքել։ Չկա մի ընտանիք, որ տարհանել է սեփական երեխաներին։ Աղավնուրյում չկա բացարձակապես թալան։ Սրանից զատ տարածվում է շատ ավելի մի վտանգավոր տեղեկատվություն, որ ռուս խաղապահները սկսել են լքել սեփական դիրքերը։ Ասեմ ավելին, ռուս խաղապահները ոչ միայն չեն լքել սեփական դիրքերը, այլ մի քանի անգամ ավել են ուժեղացել հսկողությունը աղավնոյի շուրջ։ Երեկվանից ստացել ենք բազմաթիվ նամակներ, հարյուրավոր, եւ ոչ պակաս զանգեր։ Մեծամասնությունը պատրաստակամություն է հայտնել գալ եւ կանգնել եւ ապրել եւ մնալ աղավնոյի բնակիչների կողքին։ Ցավոք, այս նամակները եւ զանգերը հիմնականում ուղեկցվում են կարեկցանքի խոսքերով։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ այստեղ որևիցե կարեկցանքի կարիք չկա։ Մենք չենք գնացել բացարձակապես զոհաբերության։ Մենք այստեղ չենք ապրում զրկանքների մեջ։ Մենք այստեղ ապրում ենք մի քանի օրը սովորական գյուղական կյանքով, այն կյանքով, որով որ մարդիկ 25 եւ ավել տարիներ ապրում են։ Եվ այս մեր որոշումը ոչ թե էմոցիոնալ է, այլ խիստ ռացիոնալ։ Եվ եւս մեկ անգամ խնդրում եմ, այն մարդիկ, ովքեր ուզում են պահել աղավնուն եւ գործորը, խնդրում եմ գալ եւ մնալ այս մարդկանց կողքին, ապրել այս մարդկանց կողքին։ Միայն այս պարագայում մենք կարող ենք հաջողել։ Եթե գոնե մեր ազգաբնակչության 0.05%-ը կարողանա գա եւ մի ինչ որ ժամանակ գոնե մնալ յուղացների կողքին, համոզված եք, որ մենք կբեկենք իրողությունների ընթացքը։ Ես հատուկ խնդրում եմ հատկապես այն մարդկանց, ովքեր ունեն հանրային լայն լսարան։ Այդ մարդկանց դերը շատ ավելի է կարևորվում։ Կսպասենք ձեզ, շնորհակալություն։